Սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր հաղորդաշարը, որը մեզ հնարավորություն է տալիս թե կուսապանցիկ ոչ այնքան խորը, որքան կարելի է հրատարակություններով ներկայացնել, բայց որպես հաղորդում կարծում եմ հենց այս խորության չափն էլ բավարար է, ուրեմն շարունակում ենք ծանոթանալ մեր հայրենի տարբեր գավառներին, բնակավայրերին, տարբեր հուշարձաններին, ճարտարապետական հորինվածքներին և այլն։ Ունենք հաղորդումներ, որ նվիրել ենք առանձին հուշարձանների, բայց այս հաղորդումը դրանցից տարբերվելու է նրանով, որ ոչ թե ինչ-որ մի հուշարձան եմ ներկայացնելու, այլ շատ հետարքիր մի հորինվածք։ Խոսքս վերաբերում է խաչվող սյուներով մեր սրահներին, որ մեծ մասամբ դրանք գավիթներ են։ Ինչ ասել է խաչվող սյուներով։ Գավիթները մենք գիտենք, որ սովորաբար կամ 4 սյուներ ունեն և կամ 2 սյուներ, այսինքն կամ 2 զույգ կամ 1 զույգ սյուների վրա են կանգնած, կենտրոնում երթիկաձև ավարտ, հաճախ վրան զանգակատուն և կամ պարզապես երթիկ առանց զանգակատան։ Ամեն դեպքում գավիթների մեծագույն մասը մեզ հասած հենց այս հորինվածքում են, այսինքն ներսում սյուներ ունեն։ Մինչդեռ այն հորինվածքը, որ ուզում եմ հիմա ներկայացնել և մեր բոլորիս ուշադրություն ուղղակի հրավիրել այս տեսակ գավիթների վրա, սրանք ներսում սյուներ չունեն։ Եվ միանգամից հենց այս փաստով իսկ արդեն իսկ հետարքիր են դառնում, չէ՞, հսկայական մակերես և ծածկված խաչվող կամարներով, այսինքն որն է սյուներ, որոնք հանգչում են որմերի վրա և իրենց վրա հենված թաղակիր կամարներն էլ պահում են ծածկը, և բայց առանց փաստորեն ներքին անկախ սյուների։ Այլ կերպ ասած, եթե մոտավորապես ուղղակի պատկերավոր փորձեն ձեզ ներկայացնել, կարծես խաչվող, այսպես խաչվող սյուներով, որ 2 սյուն գնում են, հանգչում են արևելյան և արևմտյան որմերին, որպես կանոն, և 2-ն էլ հյուսային և հարավային։ Ինչու նորից այսպես հստակ երկրի կողմերի նկատմամբ ուղղվածությունն եմ շեշտում, որովհետև սրանք բոլորը կից են եկեղեցիներին, իսկ եկեղեցիները արդեն իսկ երկրի կողմերի նկատմամբ հստակ ուղղվածություն ունեն, և ուրեմն ակամա նաև այս կառույցների, այսինքն գավիթների երկրի կողմերի նկատմամբ ուղղությունն է որոշակի։ Միանգամից ուզում եմ ասել, որ այս հորինվածքը մեծ տարածում չի ունեցել, երևի արդեն իսկ կառուցելը մեծ հմտություն էր պահանջում և շատ փոքր թվով խաչվող կամարներով գավիթներ կան, որ մեզ հայտնի են, դրանց մի մեծ մասն էլ փլատակված վիճակում են։ Իհարկե սա չի նշանակում, որ այս հորինվածքը իրեն չի արդարացրել և դրա համար մեծ մասամբ փլված են, ընդհանրապես կառույցը շատ արագ քայքայվում է ծածկերի վնասվելու պարագային, իսկ երբ ծածկերը քայքայվում են, արդեն անկախ հորինվածքից վտանգվում է շենքը։ Եվ ուրեմն ես վերագրում եմ այս հորինվածքը ունեցող շենքերի մեծ մասի քանդված լինելը պարզապես անխնամ վերաբերմունքի, և ոչ թե որ ասենք ինչ-որ մի թերություն ուներ այս հորինվածքը և ասենք իրեն իբր չէր արդարացրել։ Սրանք շատ ամուր, ամրակուր կառույցներ են եղել, որ կառուցվել են գրեթե առանց բացառության միայն 13-րդ դարում։ Սա էլ հետարքիր է, որ բոլոր այն նմուշները, որ մեզ են հասել, բոլորն էլ այս դարաշրջանից են, ընդ որում որոշակի շրջանով սահմանափակված, այսինքն ամենահինը թվակիր այս կառույցներից, որ մեզ է հասել, դա Խորակերտի վանքի գավիթն է 1251 թվականից, 13-րդ դարում ուրեմն երկրորդ կեսի սկիզբ, և մյուսները բոլորը հաջորդում են միմյանց։ Ասեմ, որ Խորակերտի գավիթը կանգուն էր մինչև 1970-ական թվականների վերջերը և փլուզվեց միմիայն անխնամ հետևանքով, բարձիթող երկար մնալու հետևանքով, և նույնիսկ լուսանկարները կան դեռ կանգուն վիճակի։ Ցավոք այս հուշարձանը գտնվում է
Հայաստանի Հանրապետության սահմանինքից, բայց Վրաստանի Հանրապետության տարածքում այսօր օրհասական վիճակում է կարելի ասել նաև արդեն եկեղեցին, իսկ փլուզված գավիթը ուղակի փլատակ է իրենից ներկայացնում։ Հուշարձան հնարավոր չէ այցելել ոչ Հայաստանի Հանրապետության տարածքից, որովհետև պաշտոնապես Վրաստանի տարածքում է, և տարօրինակն այն է, որ ոչ էլ Վրաստանի տարածքից, որովհետև այդտեղ զինվորական ուղեկալ ունեն, որոնք որ արգելք են հանդիսանում այցելելու հետարգելվողներին Խորակերտի վանք։ Ինքս տարիներ առաջ փորձեցի երկու անգամ, և երկու անգամ էլ ստացա մերժում, ընդ որում մերժում են վրացի զինվորականները, ասելով, թե չեզոք գոտում է։ Ինչ է նշանակում չեզոք գոտի։ Այսինքն սա մի պատրվակ է ընդամենը զբոսաշրջիկներին արգելելու և թույլ չտալու։ Իդեպ անցյալ տարի ֆրանսիացիների մի խումբ էր փորձել այցելել, առանց թաքցնելու ասել էին վրաց զինվորականները, թե բայց ինչու եք այդտեղ գնում, դա վրացական չէ, հայկական է, ինչներիդ է հարկավոր, և նույնիսկ ֆրանսիացիներին մերժել էին։ Ահա այս կերպ Խորակերտի վանքը հայտնվել է լքված, ծայրահեղ լքված վիճակում, որ ոչ մենք ենք այս կողմից կարողանող այցելել, ոչ էլ մյուս կողմից է հնարավոր այցելել, և վանքը արդեն շարունակում է անվերջ քայքայվել։ Էլ չեմ խոսում գավթի մասին, որ հազվագյուտ հորինվածք ունեցող խաչվող կամարներով գավիթներից հնագույնն է 1251 թվականից։ Հաջորդ այս հորինվածքը ունեցող գավիթը թերևս 1258-ին կամ մի փոքր ավելի ուշ կառուցված գավիթ է, ինչու որովհետև սա գտնվում է Դեղցուտի վանքում, Դեղցուտի վանքը Աճարկուտ գյուղից ոչ հեռու Կունեն գետակի հովտում է գտնվում, այս հովտում են գտնվում Առաքելոց վանքը, Կիրանց վանքը, Սամսոնի վանքը, Մահկանաբերդը, այսինքն մի շարք շատ կարևոր պատմական հուշարձանների թվում նաև Դեղցուտի վանքն է իր բացառիկ գավթով։ Եվ քանի որ Դեղցուտի վանքի եկեղեցին կառուցվել է 1258-ին, իսկ գավիթը կծված է եկեղեցում, և ուրեմն գավիթը կամ հենց 58-ին է կծվել, և կամ մի փոքր ավելի ուշ, Դեղցուտի վանքի գավիթը օրհասական վիճակում է, ես շատ կուզեի, որ Դեղցուտի վանքի գավիթը արժանանար ուշադրության, և մեր ճարտարապետ վերականգնողները հասնեին այստեղ, որովհետև եթե փլուզվեց, շատ բեկորներ վնասվելու են, և հետո վերականգնման ժամանակ ստիպված են լինելու բեկորների մի մեծ մասը լրացնել նոր տաշուշարով, որ բոլորովին ցանկալի չի։ Խաչվող կամարներով գավիթների հաջորդ օրինակը 1261 թվականից է։ Սա գտնվում է նորից Տավուշի մարզում, որտեղ Դեղցուտի վանքն էլ Տավուշի մարզում է, նոր վարագավանքի համալիրի կազմում, այսինքն նախկին Շամշադինի ենթաշրջանի վարագավան գյուղի, գյուղ այսօր էլ այդպես է կոչվում, նախկին Հախում գյուղն է, ուրեմն վարագավան գյուղի հարևանությամբ երևի 3-4 կիլոմետր հեռավորության վրա, շատ գեղատեսիլ վայրում, եկեղեցին վերջին տարիներին նորոգության ընթացքի մեջ է, եթե չեմ սխալվում, իդյալ խանութների տնօրինությունն է, որ այդ վանքը վերականգնելու համար միջոցներ է հատկացրել, և աշխատանքները ընթացքի մեջ են, գուցե ավարտել են, ես այս պահի դրությամբ տեղյակ չեմ, բայց վանքի կազմում 1237 թվականին կառուցված եկեղեցու արևմտյան կողմում, կից եկեղեցուն, 1261-ին կառուցվել է այս հիշատակածս հորինվածքը ունեցող, և իր չափերով ամենից ընդարձակը ըստ էության մի գավիթ,
որի միայն պատերն են մնացել։ Ավասիկ հերթական հորինվածքը, որ նորից փլուզված է և գոյություն չունի։ Նշածս խաչվող կամարներով այս հորինվածքի հաջորդ նմուշը գտնվում է Արագածոտնի մարզում, Ուշի գյուղը կա, Ուշի գյուղից ոչ հեռու Սուրբ Սարգիս վանքը կա, մեծ վանական համալիր է, տարբեր կառույցներ ունի իր կազմի մեջ, մի քանի եկեղեցիներ, գավիթներ, օժանդակ կառույցներ, և սրանց թվում 1264 թվականին կառուցված, և բայց չի հասել մեզ, միայն պատերն են մնացել, ահա այս հորինվածքը ունեցող մի գավիթ։ Պիտի ասեմ, որ 1827 թվականի երկրաշարժից Ուշի Սուրբ Սարգիս վանքը բավական վնասվել էր, բայց այդ գավիթը դեռ կանգում էր։ Գավիթ կանգում է եղել նույնիսկ 1867 թվականին։ Սա այս մասին իմանում ենք մեր ազգային արխիվում գտնվող մի վավերագրի շնորհիվ, որտեղ կա այդ թվականի դրությամբ, այսինքն 1867 թվականի դրությամբ գավթի մի գծանկար, հեղինակն էլ շատ գրագետ, այսինքն ճարտարապետ է, և մասնագիտորեն մի գծանկար է հեղինակել 1867-ին տեղում, և դրանից դրա շնորհիվ իմանում ենք, որ նույնիսկ 60-ականների վերջերին Ուշիի Սուրբ Սարգիս վանքի այս հազվագյուտ հորինվածք ունեցող գավիթը դեռ կանգուն էր, բայց դրանից հետո փլուզման թվականը հայտնի չի, ցավոք սրտի այս գավիթը նույնպես փլվել է, և 1999 թվականին իրականացված հնագիտական պեղումների ժամանակ մաքրման աշխատանքներից դուրս եկավ գավթի հատակագիծ ամբողջությամբ և բեկորները մեծ մասամբ, որ իհարկե մի օր, եթե հուշարձանի վերականգնման հերթին արժանանա նաև Ուշիի Սուրբ Սարգիս վանքի գավիթը, ուրեմն այդ բեկորների շնորհիվ կարելի կլինի նաև այս մեկդարից ավել արդեն փլուզված գավիթը վերականգնել։ Հերթական գավիթը, որ կրկնում է այս հորինվածքը, գտնվում է Հորոմոսի վանքում։ Սա 1277 թվականին է կառուցվել, և մինչև հիմա դեռ կանգուն վիճակում է։ Իհարկե կարելի ասել բարիս բուն իմաստով հոշոտված վիճակում է, որովհետև մերձաբնակ, հատկապես քուրդ գանձախույզները անվերջ քանդումներ են կատարել անցած տասնամյակների ընթացքում, և ծայրահեղ վթարված և վտանգված վիճակի են հասցրել այս գավիթը, բայց դրանով հանդերձ իթիվս դեղցուտի և հաղպատի վանքում գտնվող համանման համահորինված գավիթների, փաստորեն Հորոմոսի գավիթը, դեռևս կանգուն գավիթներից մեկն է այս շատ հետաքրքիր հորինվածքի ներկայացուցիչ գավիթներից մեկն է։ Վերջապես, միակ գավիթը, որ ամբողջությամբ կանգուն է և բարվոք վիճակում ամեն իմաստով, սա գտնվում է Հաղպատ վանական համալիրի կազմում։ Այս գավթի վերաբերյալ կառուցման ժամանակաշրջանի մասին տարբեր մասնագետներ տարբեր թվագրում են առաջ բերել, մինչև իսկ 11-րդ դարի կառույցը երբեմն վերագրվում, բայց ինձ թվում է, որ սա նորից ժամանակակից է 13-րդ դարի հիշատակածս բոլոր այս գավիթներին, որտև կրկնում է իր հորինվածքով, և իրականում փաստորեն թվարկածս գավիթները բոլորն էլ վերաբերում էին 1250-ից 1270-ական թվականներին, և դրանցից միայն մեկը
մի 200 տարի կտրել, ավելի վաղ վերագրել, մի քիչ անհավանական է թվում։ Նաև իր նշանակությունն է կասկածի տակ առնվել, այն իմաստով, որ տարբեր հեղինակներ, որոշները համարել են գավիթ, որոշները գրատուն, բայց Աղպատիվանքը ունի իր գրատունը եւ թերևս սա մյուսների նման նույնպես գավիթ է եղել։ Այս հորինվածքը, խաչվող կամարների հորինվածքը, ավելի փոքր չափերի մեջ նաև այլ հուշարձաններում են կրկնված, այսինքն ուրիշ վանական համալիրներում էլ սրանց նմուշները կան, բայց թե շինարվեստով, թե իրենց չափերով մեծապես զիջում են բոլոր նախորդիվ հիշատակածս գավիթներին։ Դրանցից կարելի հիշատակել, օրինակ, Արցախի Վարանդագավառում գտնվող Բրի եղցի վանական համալիրում կենտրոնական կառույցների խմբի մեջ մինչև հիմա պահպանված գավիթը։ Այստեղ նորից խաչվող կամարները տեսնում ենք, երթիկը։ Համանման մի գավիթ էլ նորից մինչև հիմա կանգուն վիճակում ունենք Հորեկավանքում։ Ուրեմն նաև մեզ Հորեկավանքից է հասել այս հորինվածքը կրկնող մի գավիթ։ Եվ որպես ամփոփում ասեմ, որ այս հորինվածքը մի քանի 100 տարվա ընդմիջումից հետո վերակենդանացել է նաև ուշ միջնադարում, մասնավորապես 17-րդ դարում։ Եվ այս ժամանակ, բայց իհարկե նորից փոքր չափերի եւ ոչ թե որպես գավիթ, այլ որ հետարքիրը որպես եկեղեցու գմբեթ, այսինքն գմբեթի ծածկը իրականացվել է այս հորինվածքին հարազատ ձևով, այսինքն խաչվող կամարներով, որպես նմուշ այս տեսակ գմբեթներ ունեցող եկեղեցների 17-րդ դարում կառուցված։ Ես կարող եմ ձեզ ներկայացնել Արցախում գտնվող Պտկի Սուրբ Գևորգ վանքի 17-րդ դարում կառուցված վանքի գմբեթը, եւ Վասպուրականում Զորադիրի Սուրբ Էջմիածին վանքի, ինքը վանքը ավան հրիպսմիատիպ եկեղեցի է 7-րդ դարի անշուշտ, բայց իր գմբեթը քանդված լինելով 17-18-րդ դարերում վերականգնվել է և վերականգնվել է ներքուստ այս խաչվող կամարների հորինվածքով։ Սրանով ամփոփում եմ ներկա հաղորդումը և ուրախ եմ, որ առիթ ունեցա ձեզ ներկայացնելու հայ ճարտարապետության մեջ մի շատ յուրահատուկ, ինքնատիպ և իսկապես ներկայանալի մի հորինվածք, որ մեր խաչվող կամարներով առանց սյուների, ուրեմն ճարտարապետական հուշարձաններն են, որոնք գրեթե բացառապես 13-րդ դարի երկրորդ կեսեն, և որոնց նմուշներից մի քանիսը, այդ թվում Հաղպատի, Հորոմոսի և Դեղցուտի վանքի գավիթները, մինչև հիմա դեռևս հարատևում են։ Նրանք, որ ժամանակ և ցանկություն ունեն իսկապես հայ ճարտարապետության գոհարներ տեսնելու, կարաչարկեի, որ մանավանդ այս կանգուն նմուշները, որ հնարավորություն կա գոնե Հաղպատի և Դեղցուտի վանքերի մասով, որովհետև Հորոմոսի վանքը Արևմտյան Հայաստանում եւ այցելելը անշուշտ խնդիր է, բայց գոնե այս երկուսի առումներով ուրեմն կարելի է տեղում այցելել եւ տեսնել, թե ինչ ճարտարապետական հմտությունների էին տիրապետում մեր նախնիները իդեմս այս հուշարձանների, որ մեզ են հասել։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։